Բարեւի ցարգերի գործընկերներ, սկսման քիչ քաղաք մարտի Չերեշամելիքյանի հետ Հարյամ Ամբիասսը բանդեմ հանդիպումից հետո պարոնալիքին խնդրենք նա խաղումասը։ Անցանք առաջ, շնորհավորում եմ, լավ աշխատեցինք, բայց խաղը ցույց է տալի ոչ միայն այսօրվա, որ մեր վրա կորուստները երևում են, կորցրել ենք մեկնակային կազմում կարևոր խաղացողներ ու դա մենք զգում ենք խաղի ժամանակ։ Անխելք գոլեր ենք ուտում, անիմաստ, դժվարացնում, բարդացնում մեր հոգեբանական վիճակը դաշտում, բայց փառք Աստծո, որ Փյունիկը միշտ տարբերվել է բնավորությունով, այսօր էլ ցույց տվեց, որ պարտվելուց ոչ մեկ անգամ կարող է հաղթող դուրս գալ, սա էլ է պետք մեր պայքարի մեջ այս բնավորությունը ամրապնդել, որովհետև առջևում ունենք նման խաղեր, որոնք նման պատկեր կունենան, որը շատ կարևոր կլինի հոգեբանական ուղղությունը։ Չեմ կարծում, որ մենք, այո, մեր հաջողությունները ու արդյունքները այն չեն, ինչ որ մենք ուզում ենք, բայց չեմ կարծում, որ մենք պրոբլեմներ ունենք, ինչ որ անհաջողություն, այն ինչ որ շատ դժվար գոլեր ենք խփում, շատ հեշտ գոլեր ենք բաց թողում, ինչ որ մի բան գնում է նենց, որ պետք է մենք ուղենք, ինչով, մեր արդյունքներով, պետք է աշխատենք և շարժվենք առաջ, որովհետև բոլորը սաղ դժվարությունը առջևում է։ Ոչ, եթե հետևել եք իմ աշխատանքին, դա իմ ոճն է, ես չունեմ մի ուղղություն և չունեմ մի սիստեմ, առաջի խաղից հետո ճիշտ է, մարզիչին մենք ծանոթ չենք, ոչին ծանոթ չենք, առաջի անգամ ենք, դրանից հետո վերլուծեցինք լավ խաղը, հասկացանք մարզիչը մրցակցի ինչ ա ուզում, ինչ խաղը կարուսե, և ըստ դրա մենք կառուցեցինք այն խաղը, որը որ կարող է իրենց ուժեղ կողմերը ջարդել, փակել, մեր մոտ ստացվեց դա ինչ-որ չափով, բայց ոչ բոլորը, որովհետև մրցակիցը խպեց 3 գոլ, դա նշանակում է, որ ինչ-որ մի բան անհատական գործողությունների մեջ կային սխալներ, որոնք մեզ պատժեցին։ Ես շանակելու եմ այդ ուղղությունը, որ ունենանք տակտիկաների մեջ կրեատիվ լինենք ու ստրատեգեման օգտագործենք, որը բարդություններ պետք է ստեղծի մրցակիցներին վերլուծելուց մեր խաղը։ Ես մրցակիցներին չեմ թողի առանց սյուրպրիզ աշխատելու մեր դեմ, իշկանով կստացվի, չգիտեմ, դա է արդեն երկրորդ հարցն է, որովհետև ես երեկ գտնվեցի, ներկայ գտնվել Նոա Արատ Արմենիայի խաղը, շատ ինձ դուր եկավ, լավ մարտունակ թմեր են, լավ հավաքված ֆուտբոլիստներով, դա նշանակում է, որ մեր համար շատ դժվար է լինելու, բայց մենք պետք է պայքարենք, համոզված եմ, որ իրենց համար էլ դժվար կլինենք մենք։ Չէ, Հովանեսը միշտ մնացել է իր դիրքում, Դաշյանը իր դիրքում, ուղղակի ինքը արդեն, որ դուրս եկա Փյունիկից գնաց ինչ-որ մի ժամանակ, շատ կալոտաց հետ է եկել, սիրտը ավելի է տաք թիմի համար ու այդ կալոտը ու այդ զգացմունքը, որ ունեցել է հարազատ թմում, սկսել է ավելի սրտանց աշխատել, որովհետև մինչև դուրս գնալը իր ուշքում միտքը դուրսն էր, այդ ես ասում եմ, որ ովիկ մեր ակումբում, մեր թիմում, մեր կոլեկցիվում, դու պիտի զգաս ու հասկանաս, որ պետք է հաճույք ստանաս քո աշխատանքից, որովհետև ես դրսում եղել եմ, ես գիտեմ ինչեր է սպասվում այնտեղ, ինչ դժվարություններ, ինչ նեգատիվներ, ինչ շատ բաներ, որ դու չես կզգաս ընդեղ, ստեղ չես զգա, և երևի դուրս եկավ ու տարբերությունը հասկացավ,
Եվ հիմա ինքը իրենց երջանիկ ավելի շատ զգում է Փյունիկում ու սրտանց աշխատում է ու այսօր լավագույն խաղերից մեկն է դիտը։ Երկու այդ դորիսների մասին, ու դոն այսօր խաղաց և խորան դրավում, որը երկրորդ խաղանակը չի միանան կազմում Այո, բրավոն ցույց տվեց, որ պատրաստ է օգնել թիմին, բրավոյին ինչի համար էի ես մեկնակային կազմ դուրս բերել, որովհետև երբ որ կա ինչ-որ ճգնաժամ, ինչ-որ նեգատիվ ու ոչ հաջող խաղեր, պետք են հոգեբանական պինդ տղաներ, որոնք կարողանան դուրս գան։ Այսինքն, երբ որ մի բան չի ստացվում, ֆուտբոլից կա, որ վստահությունը կորցնում է, ֆուտբոլից կա, որ ավելի է ջղայնանում ու ավելի է ուժեղանում։ Ես ընտրում եմ նման տղաներին, որոնք հոգեբանորեն պինդ են, ու իրենցից մեկը Խուանն էր, ու երբ չսխալվեցին, այս Սիվոնյա այսօր երկու գոլ խփեց, չէ՞, երկուս խփեց, հա, եւ շատ օգտակար եղավ։ Ուդոյի մասով կարամ ասեմ, որ ինքը մեր մոտ եկել է շատ վատ վիճակով, ֆորման լավ չի եղի իրա, ու ինչ են ասում ֆորմա, մարզավիճակը լավ չի եղի իրեն, ու շատ դժվար է հավաքում, շատ դժվար է հավաքում, շատ լավ տղայա, շատ լավ ֆուտբոլիստա, շատ դիսիպլինայով ֆուտբոլիստա, ուղղակի մեր տակտիկայի մեջ այնքան կրեատիվն ու բարձ սխեմաներ ենք աշխատացնում ու ամեն մարդ չի կարա շուտ ըմբռնի, ժամանակ է պետք, որը շուտ է ըմբռնում, որը մի քիչ ժամանակ է պետք, իրեն մոտ մի քիչ ժամանակ է պետք, որովհետև ինֆորմացիան, սենց ասեմ, ինֆորմացիան ոնց է, լավն է, սենց ասեմ, ինֆորմացիան շատ է լինում տակտիկաների մեջ, ամեն մարդ չի, որ կարում է այդ ամեն ինչը շատ արագ ըմբռնի, իրեն մոտ այդ պրոբլեմը կա։ Ես էլ ցավոք անգլերեն չեմ կարում խոսամ, որ ինքս կարողանամ իմ մտքերը փոխանակեմ ու մեկ-մեկ այդքան էլ վստահ չեմ, ինչքանով ինքը հասկանում է ինձ, չէ՞ երրորդ մարդ, դա էլ կամ այդ պրոբլեմներ կա, ոչ ուդո հետ, այլ ունենում եմ ես նման պրոբլեմներ, երբ ես ուզում եմ շփվեմ, այն մտքերը, որ ես ուզում եմ ասեմ, մեկ-մեկ դժվարանում եմ և կամ եմ մտածում եմ կարող այդ չհասավ են ինչ, որ ես ուզում եմ, ու դու ետ էլ պրոբլեմը կա։ Մերսի։